Բարև ձեզ, ես Անիկ Գեմիլյանն եմ, թերապիայի թիվ 4 ամբյոնի դասախոս, մասնագիտացված եմ գաստրոէնտերոլոգիայի ոլորտում և այսօր ձեզ կներկայացնեմ, թե ինչպես ենք մենք ախտորոշում լյարդի հիվանդությունները։ Դասախոսության ընթացքում կխոսենք կոնկրետ կլինիկական դեպքի օրինակով, այն մասին, թե ինչ ախտորոշիչ մեթոդներ կան լյարդի հիվանդության համար, հատկապես շեշտը դնելով անամնեզի և ֆիզիկալ տնության, բիոքիմիական, սերոլոգիական հետազոտությունների, հիստոլոգիական քննության դերի վրա և կքննարկենք, թե ինչպես ենք հանգում վերջնական ախտորոշմանը։ Եվ այսպես, սա մեր պացիենտն է, 36 տարեկան կին, ով դիմել է մեզ մաշկի դեղնության գանգատով։ Այստեղ բժշկի նպատակը պատասխանելն է 3 շատ հստակ հարցերի։ Կա արդյոք տվյալ հիվանդի մոտ լյարդային հիվանդություն, և եթե այո, ապա որն է դրա էթիոլոգիան, և ծանրության աստիճանը, և կամ պրոգրեսիայի փուլը։ Այդ թվում եսի նկատում եմ, սուր է այն, թե քրոնիկ։ Խոսենք այն մասին, թե որ մեթոդներով ենք հասնում այդ նպատակին, և մինչև դասախոսության վերջը փորձեք գուշակել, թե դրանցից որն է մեզ առավել մեծ ծավալով ինֆորմացիա տրամադրում։ Առաջինը, իհարկե, հիվանդի կողմից տրամադրվող սուբյեկտիվ ինֆորմացիան է, անամնեզը, և մեր կողմից կատարվող ավելի օբյեկտիվ ֆիզիկալ քննությունը։ Հաջորդ խումբը լաբորատոր հետազոտություններն են, այսինքն արյան նմուշի վրա կատարվող տարբեր բիոքիմիական, սերոլոգիական հետազոտությունը, կոագուլոգրաման և այլն։ Մյուսը իմիջինգն է կամ ռադիոլոգիան, այստեղ իհարկե սոնոգրաֆիան, ուլտրաձայնային հետազոտությունը, կոմպյուտերային տոմոգրաֆիան, մագնիսառեզոնանսայինը, լեղուղիների համար ավելի սպեցիֆիկ էնդոսկոպիկ ռետրոգրադ խոլանգիոպանկրեատոգրաֆիան և այլն։ Եվ վերջապես լյարդի բիոպսիայի միջոցով ստացված նյութի հիստոլոգիական քննությունը։ Վերադառնանք մեր պացիենտին, 36 ամյա կնոջը, ում դեղնուկը սկսվել է մոտ 7 օր առաջ։ Այստեղ մինչ այն հարցերը, որոնք ես թվարկեցի, մեզ տալիս ենք մեկ այլ կարևոր հարց։ Արդյոք գործունենք իսկական դեղնուկի հետ, այսինքն բիլիրուբինի բարձրացումով պայմանավորված, թե միգուցե մաշկի դեղնությունը դա մեր կամ պացիենտի սուբյեկտիվ ընկալումն է, կամ գուցե պայմանավորված է ոչ թե բիլիրուբինի, այլ ինչ-որ այլ պիգմենտների ավելացումով։ Այս հարցին պատասխանելուց, իհարկե, նայում ենք պացիենտի սկլերաները պատող կոնյունկտիվային լորձաթաղանթին, որում այս դեպքում մենք նկատում ենք դեղնություն, և այսպիսով հասկանում ենք, որ գործում ենք իսկական դեղնուկի հետ։ Եվ այստեղ մենք կանգնում ենք կարևոր ախտորոշիչ խնդրի առջև, այն է դեղնուկի դիֆերենցիալ ախտորոշման։ Դուք ծանոթ եք դեղնուկների տարբեր դասակարգումներին, որոնցից ամենաձեզ քաչ հայտնին, այն է վերլյարդային, լյարդային կամ ստորլյարդային, հիմնված է դեղնուկի առաջացման մեխանիզմների վրա։ Սակայն կլինիկայում մենք ենք արդյունքում որոշելու այդ դեղնուկը արդյոք վերլյարդային է, լյարդային է, թե ստորլյարդային։ Սակայն սկզբում մեզ անհրաժեշտ է մեկ այլ, կարելի ասել ավելի կլինիկական դասակարգում, որի վրա մենք հիմնվելով արդեն կկառուցենք մեր հետագա ախտորոշիչ քայլերը։ Եվ ես առաջարկում եմ հետևյալը՝ պատասխանել սկզբում մեկ հարցին, թե արդյոք բիլիրուբինի բարձր մակարդակը դրա որ ֆրակցիայի հաշվին է։ Եվ այստեղ մենք ունենք երկու հիմնական հիպերբիլիրուբինեմիայի խումբ. հիմնական անուղակի ֆրակցիայով պայմանավորված և ուղակի։ Դրանից հետո երկու դեպքում էլ հաջորդ երկրորդ հարցը, որը մենք պարտադիր պետք է տանք և ստանանք դրա պատասխանը, դա արդյոք զուգահեռ դիտվում է լյարդային ферментների բարձր մակարդակ։ Եթե երկու դեպքում էլ մենք պատասխանում ենք այո, ապա ակնհայտ է,
որ այս դեպքում գործ ունենք լյարդի կամ լեղուների հիվանդության հետ։ Եվ հետագա մեր խնդիրն է որոշել, թե կոնկրետ դրանցից որն է տվյալ պացիենտի մոտ առկա։ Եվ իհարկե մենք հիշում ենք, որ ցանկացած հիպերբիլիրուբինեմիայի դեպքում մենք կարող ենք գործունենալ դրա այսպես կոչված իզոլացված տարբերակի հետ, այսինքն երբ լյարդային ферմենտների բարձր մակարդակ չի դիտվում։ Եվ դրա պատճառները քիչ են, ավելի, սակայն կան։ Այս հիվանդը նախկինում հետազոտվել էր այլ կլինիկայում, որտեղ լյարդային ферմենտները բարձր էին եւ արդեն սկսվում է լյարդային հիվանդության ախտորոշիչ գործընթացը։ Ինչ ինֆորմացիա կարող ենք ստանալ անամնեզից։ Արդյոք նախկինում ախտորոշվել է լյարդային հիվանդություն, այս հիվանդի մոտ դեղնուկի էպիզոդը իր կյանքում առաջինն էր։ Կան արդյոք լյարդային հիվանդությունը քիչ թե շատ բնորոշ այլ կանգատներ։ Այս պացիենտի մոտ չկային միայն հոգնածություններ։ Էտիոլոգիայի վերաբերյալ անպայման հարցնում ենք ալկոհոլի եւ ընդունվող դեղորայքի մասին, որպես հնարավոր էտիոլոգիական գործոններ։ Այստեղ պետք է նշել, որ նախ դեղորայքի մասին պետք է շատ մանրակրկիտ հարցնել, այդ թվում եւ տարբեր դեղաբույսերի նիհարեցնող թեյերի օգտագործման վերաբերյալ, որոնք կարող են հեպատոտոքսիկ լինել, եւ այս երկու էտիոլոգիական գործոնի վերաբերյալ առավել հավաստի ինֆորմացիան մեզ տալիս է հենց անամնեզը։ Հատկապես ալկոհոլի հետ կապված չկա որոշակի լաբորատոր կամ այլ թեստ, որը կհաստատի հիվանդի կողմից ալկոհոլի քրոնիկ չարաշահումը։ Այսինքն մենք մեծապես հիմնվում ենք հենց անամնեզի վրա։ Կարող ենք հարցնել վիրուսային հեպատիտների ռիսկի գործոնների մասին, եւ էնտերալ, եւ պարենտերալ փոխանցվող վիրուսների, ինչպես նաեւ ժառանգականության եւ լյարդի ոչ ալկոհոլային ճարպային հիվանդության եւ աուտոիմուն հեպատիտի հետ զուգակցվող այլ հիվանդությունների վերաբերյալ։ Այս պացիենտի մոտ բոլոր հարցերի պատասխանները բացասական էին։ Ախտորոշիչ հարցերին ֆիզիկալ քննությամբ պատասխանելիս ուշադրություն ենք դարձնում առաջիներտին լյարդային ստիգմաների կամ նշանների վրա, սրանք հիմնականում առաջանում են արդեն ցիրոզի, հատկապես դեկոմպենսացիայի փուլում, եւ շատ պրակտիկ են եւ կիրառելի։ Անպայման փնտրեք ձեր պացիենտների մոտ լյարդային աստղիկների, տելանգեկտազիաների առկայությունը, պալմար էրիթեման, ցիրոզի, ասցիտի, պորտալ հիպերտենզիայի նշանները, լյարդային էնցեֆալոպատիային բնորոշ տրեմուրը եւ որոշակի նշաններ, որոնք կարող են անուղղակիորեն վկայել էտիոլոգիայի, հատկապես լյարդի ոչ ալկոհոլային կամ ալկոհոլային հիվանդության մասին։ Այժմ դիտարկենք մեր պացիենտի բիոքիմիական հետազոտության տվյալները, որոնք ցուցադրված են իրենց համապատասխան նորմալ ցուցանիշների կողքին։ Ինչ է ստանդարտ լյարդային պանելը։ Դա այն տեստերն են, որոնք ամեն հիվանդի մոտ մենք պարտադիր ստուգում ենք նախնական ինֆորմացիա ստանալու համար։ Այստեղ ցիտոլիզի ցուցանիշներն են, ALT-ը, խոլեստազի ցուցանիշներն են եւ բիլիրուբինը իր ֆրակցիաներով։ Եթե դրանցից մեկը կամ մի քանիսը նորմալ չեն, ապա շարունակում ենք արդեն ստուգելով լյարդի սինթետիկ ֆունկցիան։ Մեկնաբանենք մեր պացիենտի տվյալները։ Այստեղ տեսնում ենք, որ ALT-ն իր նորմայի վերին սահմանից 9 անգամ ավելի բարձր էր, իսկ AST-ն գրեթե 7 անգամ։ Ընդ որում AST-ALT հարաբերությունը, այսպես կոչված դերիտիսի ցուցանիշը, 1-ից պակաս էր։ Այսինքն, գերազանցապես բարձրացած է ALT-ի մակարդակը AST-ի հետ համեմատ։ Խոլեստազի ցուցանիշները՝ հիմնային ֆոսֆատազան եւ գամագլուտամին տրանսպեպտիդազան, շատ ավելի պակաս չափով էին բարձր նրանց նորմայի վերին սահմաններից։ Եվ բիլիրուբինը բարձր է, ընդհանրապես ընդունված է անալիզի պատասխանում նշել ընդհանուր բիլիրուբինի քանակը եւ ուղակի կամ կոնյուգացված ֆրակցիայի թիվը։ Այստեղից մենք կարող ենք հասարակ կերպով հաշվել անուղակի ֆրակցիան, այսինքն 57-ից հանած 25, դա կլինի 32։ Այսինքն ստացվում է, որ մեր պացիենտի մոտ
Բարձր է ինչպես ուղղակի, այնպես էլ անուղղակի բիլիրուբինը։ Եվ դուք կարող եք հարցնել, թե ինչու այս երրորդ խումբը մենք բաց թողեցինք հիպերբիլիրուբինեմիաների դիֆերենցիալ ախտորոշումը քննարկելիս։ Այս հարցին պրակտիկ պատասխան է տալիս միջազգային գրականությունը, ասելով, որ եթե պացիենտի մոտ ընդհանուր բիլիրուբինի քանակի 20%-ից ավելը կազմում է կոնյուգացված բիլիրուբինը, ինչը որ այստեղ այդպես է, ապա մենք այդպիսի դեղուկը կամ հիպերբիլիրուբինեմիան համարում ենք իհարկե գերազանցապես ուղղակի բիլիրուբինի ֆրակցիայի։ Հաջորդը դա լյարդի սինթետիկ ֆունկցիաներն էին, որոնք մեր պացիենտի մոտ նորմայի սահմաններում էին։ Այսինքն այստեղ մենք տեսնում ենք արտահայտված ցիտոլիզ, մեր տեսակետից աննշան խոլեստազ և նորմալ սինթետիկ ֆունկցիա։ Կարող եք հարցնել, արդյոք բիոքիմիական հետազոտությունը մեզ ինֆորմացիա է տալիս լյարդի հիվանդության էտիոլոգիայի վերաբերյալ։ Դա պարզելու համար անհրաժեշտ է, որպեսզի մենք հիշենք լյարդի հիստոլոգիական կառուցվածքը։ Լյարդի կառուցվածքային միավորն է վեցանկյուն բլթակը, որի կենտրոնում գտնվում է կենտրոնական երակը, վենա ցենտրալիս, իսկ պերիֆերիայում, այսինքն վեցանկյան անկյուններում, անցնում են պորտալ տրիադաները կամ երյակները։ Այստեղ 3 գոյացություն է։ Լյարդային զարկերակի և դռներակի ճյուղերը, որոնք բերում են դեպի լյարդ թթվածնով և սննդանյութերով հարուստ արյունը, և լեղածորանի ճյուղը։ Այսինքն, լյարդային բլթակում արյունը հոսում է պերիֆերիայից դեպի կենտրոն, և կենտրոնական երակը արդեն լյարդից դուրս եկող լյարդային երակների ճյուղ է հանդիսանում։ Ստացվում է, որ լյարդի բլթակի կենտրոնում գտնվում են ավելի վատ սնուցվող հեպատոցիտները, քան պերիֆերիայում։ Այս տեսանկյունից առաջարկվել է տեղափոխել մեր դիտարկման կենտրոնը լյարդային բլթակի կենտրոնից դեպի պերիպորտալ հատված, որտեղ ավելի լավ սնուցվող հեպատոցիտներն են գտնվում։ Եվ այստեղ առաջարկվում է մի նոր հասկացություն, որը լյարդի ոչ թե կառուցվածքային, այլ ֆունկցիոնալ միավորն է։ Եթե մենք երկու հարակից բլթակների իրար մոտ գտնվող անոթային ստրուկտուրաները մտովի միացնենք իրար, ապա կստանանք այսպիսի մի շեղանկյուն, որը կոչվում է ացինուս, այն համարվում է լյարդի ֆունկցիոնալ միավորը։ Ացինուսի կենտրոնից, այսինքն ավելի լավ սնուցվող հեպատոցիտներից դեպի պերիֆերիա, ավելի վատ սնուցվող հեպատոցիտներ, բաժանում ենք 3, տարբերում ենք 3 զոնաներ՝ առաջին, երկրորդ և երրորդ։ Սակայն այդ զոնաների միջև տարբերությունը ոչ միայն թթվածնի և սննդանյութերի հասանելիությունն է։ Օրինակ, պարզվում է, որ առաջին զոնայի հեպատոցիտներում ավելի մեծ քանակությամբ է առկա ալանին ամինոտրանսֆերազա ֆերմենտը, իսկ երրորդ զոնայում ասպարտատ ամինոտրանսֆերազան։ Սա նշանակում է, որ եթե լյարդի հիվանդության էտիոլոգիան այնպիսին է, որ ախտահարում է առաջին հերթին առաջին զոնայի հեպատոցիտները, ապա արյան մեջ 2 ֆերմենտներն է բարձր կլինեն, սակայն գերակշռողը կլինի ALT-ի բարձրացումը։ Սա օրինակ դիտվում է վիրուսային հեպատիտի ժամանակ։ Իսկ եթե ունենք օրինակ իշեմիկ վնասում լյարդի, ապա առաջին հերթին տուժելու են ի սկզբանե 60-ով, այսինքն 3-րդ զոնայի հեպատոցիտները։ Եվ այս դեպքում AST-ի մակարդակը կգերակշռի ALT-ի հանդեպ։ Մյուսը այն է, որ 3-րդ զոնայի հեպատոցիտներում է հիմնականում ակտիվ ցիտոխրոմ P450 ֆերմենտային համակարգը, որը, ինչպես գիտեք, մասնակցում է լյարդում տարբեր դեղորայքի կամ տոքսինների մետաբոլիզմում։ Այսինքն, եթե լյարդը ախտարվում է մի այնպիսի նյութով, որը միայն մետաբոլիզմ անցնելուց հետո է դառնում տոքսիկ, այսինքն դրա մետաբոլիտն է արդեն տոքսիկ, ապա
Կախտարվեն դարձյալ առաջիներին երրորդ զոնայի հեպատոցիտները եւ նորից արյան մեջ մենք կտեսնենք առավելապես AST-ի բարձրացում համեմատած ALT-ի հետ։ Եվ իսկապես, չնայած դուք անցնում եք, որ լյարդի ախտահարմանն առավել բնորոշ է ALT-ի, քան AST-ի բարձրացում արյան մեջ, լավ հայտնի են այն էտիոլոգիաները, որոնց ժամանակ լյարդի վանդության դեպքում առավելապես բարձրանում է հենց AST-ի մակարդակը։ Օրինակ, ալկոհոլային հեպատիտի դեպքում թե ինչու է դա դիտվում։ Սա բացատրելու համար պետք է մի փոքր ավել խորանալ բիոքիմիայի մեջ, որը եթե կցանկանաք այլ դասախոսությունների ժամանակ մենք կարող ենք անել։ Լյարդի ախտարման էտիոլոգիայի մասին կարող ենք դատել AST-ի եւ ALT-ի ոչ միայն հարաբերության, այլև դրանց բարձրացման մակարդակից։ Եվ այստեղ, եթե փորձենք տեղադրել մեր պացիենտի ALT-ի մակարդակը, ահա այս մակարդակում, մոտավորապես 400-ներ մոտ, կտեսնենք, որ լյարդի ցիրոզը եւ քրոնիկ հեպատիտը ավելի քիչ հավանական են, եւ ավելի հավանական են լյարդի ալկոհոլային հիվանդությունը, սակայն անամնեզով դա կարելի է ժխտել, աուտոիմուն հեպատիտը, սուր վիրուսային հեպատիտը եւ իշեմիկ կամ տոքսիկ լյարդի ախտարումը։ Իշեմիկ ավելի քիչ հավանական է, որովհետև իշեմիկ վնասման ակնհայտ պատճառական գործոն մեր պացիենտի մոտ չենք գտել։ Եվ այսպես, կատարված քիչ հետազոտությունների հիման վրա արդեն մենք կարող ենք որոշակի նախնական եզրակացության հանգել էտիոլոգիայի վերաբերյալ, թողնելով որպես հավանական վիրուսայինը, հատկապես սուր վարակը, աուտոիմուն հեպատիտը կամ լյարդի տոքսիկ ախտարումը, եւ հիվանդության փուլի մասին։ Այստեղ մենք կարող ենք որոշակիորեն պնդել, որ առաջ գնացած ֆիբրոզը կամ ցիրոզը մեր պացիենտի մոտ քիչ հավանական է, չէ՞ որ նրա լյարդի սինթետիկ ֆունկցիայի ցուցանիշները նորմալ են, իսկ ֆիզիկալ քննությամբ էլ մենք չենք գտել ակնհայտ դեկոմպենսացված հիվանդության նշաններ։ Հաջորդը սերոլոգիական քննությունն է, որով մենք կարող ենք եզրակացություն անել վիրուսային էտիոլոգիայի մասին։ Սա կատարվել էր իդեպ նախորդ կլինիկայում, որը հենց ինֆեկցիոն հիվանդանոցն էր, եւ հայտնաբերելով բացասական հեպատիտ B վիրուսի մակերեսային անտիգեն եւ բացասական հեպատիտ C վիրուսի հանդեպ հակամարմիններ, եզրակացություն էր արվել, որ չկա հեպատիտ B վիրուսային ինֆեկցիա եւ չկա հեպատիտ C վիրուսային վարակ։ Մյուսը աուտոիմուն հեպատիտի եւ առաջնային բիլիար ցիրոզի կամ խոլանգիտի մարկերներն են սերոլոգիական, որոնք բոլորը տվյալ պացիենտի մոտ բացասական էին։ Արդյոք արված եզրակացությունը ճիշտ էր, հատկապես հեպատիտ C վարակի հետ կապված, չէ՞ որ ստուգվել են միայն հեպատիտ C-ի հանդեպ հակամարմինները։ Մենք գիտենք, որ հակամարմնի հայտնաբերումը արյան մեջ վկայում է տվյալ վարակի հետ ներկայումս կամ նախկինում եղած շփման մասին։ Սակայն, երբ է սկսում հակամարմինը հայտնաբերվել արյան մեջ, վարակվելուց հետո որոշակի այսպես կոչված պատուհանի ժամանակահատված անցնելուց հետո է միայն դիտվում սերոկոնվերսիան, այսինքն հակամարմինների իհայտ գալը արյան շիճուկում։ Իսկ ինչպես մենք կարող ենք հայտնաբերել վարակը, երբ պացիենտը մեզ մոտ եկել է հենց այդ պատուհանի փուլում, այսինքն եթե նրա մոտ հակամարմինը դեռևս բացասական է, իհարկե կատարել հենց վիրուսային RNT-ի տվյալ դեպքում ստուգումը արյան մեջ պոլիմերազային շղթայական ռեակցիայի միջոցով։ Այս գրաֆիկում մենք տեսնում ենք, որ վարակվելու պահից մինչև հակամարմինների իհայտ գալը անցնում է 7-8 շաբաթ։ Իսկ հեպատիտ C-ի RNT-ն սկսում է հայտնաբերվել արդեն վարակվելուց 2-րդ շաբաթից սկսած։ Մեր պացիենտը մեզ դիմել էր մոտավորապես ահա այս փուլում, երբ նրա մոտ առկա էին արդեն նշանները, դեղնուկը, ALT-ի մակարդակը նույնպես մոտավորապես այստեղ էր եւ դեռևս չկային հակամարմինները։ Սակայն եթե մենք հայտնաբերեինք PCR-ով հեպատիտ C-ի RNT-ն, ապա կարող ենք հաստատել հենց սուր հեպատիտ C-ի ախտորոշումը։
Ինչը եւ կատարվեց, եւ մենք հայտնաբերեցինք դրական հարցեվի ռնթն։ Այսպիսով պացիենտի մոտ վերջնական ախտորոշվեց սուր հեպատիտ C։ Իսկ որն է հիստոլոգիայի դերը, որ ինչպես տեսակ մեր պացիենտի մոտ չկատարվեց։ Հիմնականում հիստոլոգիան մեզ տալիս է տեղեկություն լարթում նեկրոբորբոքային պրոցեսի ակտիվության եւ ֆիբրոզի փուլի վերաբերյալ։ Ինչը հատկապես կարևոր է դառնում որոշակի քրոնիկ հիվանդությունների դեպքում եւ կարող է ուղղորդել մեր բուժական տակտիկան եւ հուշել նաեւ հիվանդի պրոգնոզի մասին։ Ինչպես նաեւ հիստոլոգիան շատ կարևոր է լարթի հիվանդության ախտորոշման կասկածելի լինելու դեպքում։ Այս դեպքում նշված ցուցումները չկային։ Որպես եզրակացություն ուզում եմ շեշտել. լյարդի հիվանդության ախտորոշման համար պետք է դնել պարզ հարցեր եւ դրանց ճիշտ հերթականությամբ պատասխաններ փնտրել։ Լյարդի հիվանդությունը մենք ախտորոշում ենք տարբեր տվյալների համադրությամբ, համապարփակ միասնության բերուցությամբ միայն։ Եվ այստեղ անամնեզն ու ֆիզիկալ քննությունը անփոխարինելի են։ Ինչպես տեսանք, առավել մեծ ինֆորմատիվությամբ օժտված էին հենց լաբորատոր հետազոտության մեթոդները։ Եվ դրանց արդյունքները մեկնաբանելու համար մեզ մեծապես օգնում են մեր նախորդ դասընթացների, այսինքն այն բոլոր առաջին կուրսերում անցած առարկաներից ստացված գիտելիքները, որոնք մենք օգտագործում ենք իշխան մեր պացիենտի։ Եվ վերջում իհարկե հաշվի առեք ձեր գոլեգայի կարծիքն ու եզրակացությունը, սակայն մի հիմնվեք բացառապես դրա վրա եւ միշտ կատարեք ձեր սեփական ախտորոշիչ փնտրտուքը։ Հուսով եմ կարողացա ձեզ մի փոքր օգտակար լինել եւ մաղթում եմ իմ բոլոր երիտասարդ գոլեգաներին հաջողություն։